Բալի առավոտ, հարգելի հայրենակիցներ, հարգելի ժողովուրդ։ Մենք նորից առաջին դպրոցում ենք Աբովյանի եւ ուզում եմ ասել, որ դասերը կրկին չկան, գործադուլ է, դասադուլ է, ահա այս վիճակն է, տեսեք, ես հիմա խնդրում եմ, ովքեր դիտում են, Արակիսը, Աբովյանի առաջին թիվ 1 ավագ դպրոցն է, դասադուլը, գործադուլը շարունակվում է, ինչպես եւ ասել ենք, մենք մեր արդար պայքարում հաստատակամ ենք ու չենք պատրաստում աշխատել դրանցոյի հետ։ Հիմա ես ուզում եմ պատտվել եւ ձեզ ցույց տալ դասարանները, տեսեք, որ դասարանները դատարկ են, քանի որ երեխաների մեծ մասը չի գալիս, տեսեք, դատարկ դասարաններ, իհարկե կոլեկտիվը դպրոցի ներսում է, իր աշխատանքային ժամին եկել է դպրոց, սակայն միանշանակ չենք պատրաստվում այս տնօրենի որևէ հրաման, որևէ հրահանգ, եւ ընդհանրապես որպես տնօրեն չենք ընդունում։ Հիմա տեսեք, ես մտնում եմ հերթով դասարանները, դաս չկա, լիազոր մարմի, եւ ձեր պատճառով, ձեր անարդարության, հովանավորչության պայմանավորված նշանակման պատճառով։ Մեզ նայողներին խնդրում եմ արագ կիսվել, ահա տեսեք, սա դասարաններն են, դատարկ, դասապրոցեսը խաթարված, եւ խաթարման միակ պատճառը, կրկնում եմ, այն մարդիկ են, ովքեր հովանավորչությամբ կատարել են այս նշանակումը եւ փորձում են այս երեխաների մոտ կոտրել արդարության զգացումը։ Սրանք իհարկե ուսուցչական կոլեկտիվն է, որը ինչպես պետք է ժամեինին եկել է կրթօջախ, բայց միանշանակ ասացի, որ դաս չենք անելու։ Եվ ասեմ ավելին, այդ կրթությունը հիմա կատարվում է դպրոցի միջանցքներում, քանզի երեխաները սովորում են հանուն արդարության պայքարել միջև վերջ։ Սա դպրոց հաճախած այս պայդրությամբ երեխաներն են, աշակերտներն են, հաճախել են այսքանը, իսկ մնացածը ընդհանրապես չեն էլ ուզում գալ եւ այս անարդար մթնոլորտում շոր դասապրոցես կազմակերպել։ Հիմա այս վիճակն է, տեսեք, պտտվում եմ դպրոցում, ես ուզում եմ վստահեցնել, որ ուսուցչական կոլեկտիվը միջև վերջ գնալու է, միջև վերջ, թողասնի բոլորին, սա մեր ոստիկաններն են, տեսեք, այս վիճակն է դպրոցում, խնդրում եմ մեզ դիտողներին կիսվել, կիսվել, ուղարկել լրատվամիջոցներին, տնօրենի կաբինետը, տեսեք, նույն վիճակը այս դասարանում է, մի խոսքով ամբողջությամբ այս իրավիճակն է, ինչի մասին եմ ուզում խոսել, ուրեմն, իհարկես ընդհանրապես չեմ ուզում անդրադառնալ որևէ շոր տենց fake-երի բան, բայց ուզում եմ մեկին անդրադառնալ, ինչի եմ ուզում իրեն անդրադառնալ, տեսեք, սա քիմիայի սենյակն է, եւ այս ամբողջ գույքը, տեսեք, նոր սեղաններ, ծորակներով, փորձարկումների համար ձեռք է բերվել նախկին տնորեն Մետաքսիա Բաբայանի կառավարման տնորենության տարիներին, ահա տեսեք, թե ինչ է կատարվել դպրոցում, տնորենի, նախկին տնորենի, տնորեն եղած ժամանակ, եւ ինչի համար էլ իհարկե բոլորս կանել ենք ոտքի։ Ուրեմն, այն fake-ի մասին, որ խոսում էի, ուզում եմ ասել, դա Ռեգինե Պրազյան անունով մեկն է, չգիտեմ, դա fake է, թե ինչ-որ մեկն է հանդես գալիս այդ անվան տակ, դե տարբեր խոսակցություններ կան,
Բայց ինչ եմ ուզում ասել, ուրեմն այդ fake-ի տակ հանդես եկող ոչնչությունը կամ հենց ինքը, եթե ինքը fake չէ, ուրեմն հենց ինքը ոչնչությունը անդրադարձ է կատարել այս հա իրադարձություններին մեր դպրոցի։ Ուրեմն աշակերտներին անվանելով, այսպես ասելով, նրանք երբևէ մարդ չեն դառնա։ Ուսուցիչներին պիտակավորելու ամենավատ, չգիտեմ, հա, հնարավոր վատ բարերով, նույնը նաև այս երեխաների ծնողներին, նախկին տնորերին մեղադրելով կաշառակերության մեջ, և կրթոջախա անվանելով պիղծ։ Մեզ դիմում եմ ազգային անվտանգությանը։ Ազգային անվտանգություն, պարոնայք, բացահայտեք այդ լկտի արարածի ով լինելը, որտեղ սա ազգային անվտանգության խնդիր է։ Մարդիկ խփում են ազգային անվտանգության հենասյուններից մեկին, եթե ոչ հիմնական հենասյունին, դպրոցին, այս երեխաներին։ Ես ուզում եմ դիմել, այսինքն չեմ էլ ուզում դիմել, դիմում եմ իմ հայրենակիցներին, ձեզ ուսուցիչներ, ուրեմն այդ լկտին, այդ վիժվածքը Ռեգինա Պրազյան անվատակ հանդես եկողը անվանում է պիղծ մի օջախ, որը ապրիլյան պատերազմին տվել է զոհ, որը արցախյան այս վերջին պատերազմում ունի 7 զոհ աշակերտներ, արցախյան պատերազմում ընկել է նաև մեր կոլեգաներից մեկի հայրը, կամավոր, պետք է ասեմ, որ արցախյան պատերազմին արդեն համեստությունը մի կողմ դնել, մասնակցել եմ նաև ես ամբողջ արցախյան պատերազմի երկրորդ, այս վերջին պատերազմի օրերին դպրոցի կոլեկտիվը, ուսուցչական անձնակազմը, աշակերտական անձնակազմը անընդհատ պատրաստում էին տարբեր, չգիտեմ, անհրաժեշտ պարագաներ և ուղարկում էին ռազմաճակատ, ահա այս օջախը ոմն մի լկտի այլասերված անվանել է պղծված և այս աշակերտներին անվանել է ստրուկներ։ Սա ազգային անվտանգության խնդիր է, հարգելի ծնողներ, հարգելի աշակերտներ, դիմում եմ արդեն ողջ Հայաստանին, ոտքի կանգնեք, բոլոր նրանք, ովքեր բախվել են այս անարդարությանը, բոլոր նրանք, ովքեր բախվել են այս հովանավորչությանը, ժամանակն է ոտքի կանգնելու։ Դիմում եմ Գյումրիի դպրոցին, թիվ 25, եթե չեմ սխալվում, շարունակեք ձեր պայքարը, մենք միասին ենք, թեպետ պայքարում ենք տարբեր քաղաքներում, բայց մենք միասին ենք, դիմում եմ Կոտայքի մարզի բոլոր մյուս դպրոցներին և կոչ անում բոլոր այն կոլեկտիվները, աշակերտները, ծնողները, ովքեր բախվել են այդ պաշտոնյայի հովանավորչությանը, ոտքի կանգնեք, ժամանակն է արդեն վերջ տալու այս այլանդակությանը և մեր սերունդներին զերծ պահել նման այնպիսի այլասերված երևույթներից, ինչպիսին է Ռեգինա Պրազյան անունով հանդես եկող ֆեյքա կամ չգիտեմ մարդը։ Ես պարբերաբար կլինեմ ուղիղ եթերում, խնդրում եմ ձեզ ուշադիր լինել և կիսվել, թերթերին տեղյակ պահել, բայց դպրոցում տիրում է այս իրավիճակը, դուք գիտեք, դասապրոցեսը չի լինելու ըստեյության, կրթության լիազոր մարմին, սա ձեր պատասխանատվության տակ է, նորանշանակ տնօրենը չկա, չգիտեմ էլ իր կաբինետում է, որտեղ է, բայց ըստեյության դպրոցում տիրում է, ես չգիտեմ Լուսինե ջան, ճիշտ ասած, ով է այդ Ռեգինե Պրազյանի էջի տակ հանդես գալիս, և կարծում եմ դա ազգային անվտանգության հարց է, հասկանում եք, մարդը դպրոցը անվանում է պղծված, աշակերտներին ասում է, որ մարդ չեն դառնա, հասկանում եք, վիրավորում է աշակերտի ծնողներին նրանց անվանելով ստրուկներ, ուսուցիչներին չգիտեմ եսի ինչեր, տնորենին կաշառակեր, հասկանում եք ինչ են ասում։ Եթե պատկերացնում եք, եթե հիմա նախին տնորենը որևէ մի փոքրիկ այսպես խնդիր ունենար կամ ինչ-որ բաստողում ունենար այս դպրոցում, դուք հիմա պատկերացնում եք, քանի քրեական գործ էին հարուցել, լավ էլի հարգելիներս, դուք գոնե հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Նարե ջան, ես ձեզ վստահեցնում եմ, այս երեխեքը, այս երեխեքը, այս ինչ երեխեք, ես նույնիսկ ամաչում եմ նրանց երեխա անվանել, այս աշակերտները այն մարդիկ են, ովքեր վաղը պահելու են Հայաստանի սահմանը, ովքեր վաղը դառնալու են արժանի հայորդիներ, ես ձեզ վստահեցնում եմ, նրանց սպառնալով, գործ սարքելով, որևէ հաջողության չեն հասնելու,
իսկ արդեն մյուս կողմից ասեմ ձեզ, որ մենք ունենք իրավաբանների ուժեղ խումբ, շատ ուժեղ խումբ եւ ցանկացած կեղծ գործ, որ կհարուցվի այս երեխաների կամ նաեւ կոլեկտիվի նկատմամբ, միանշանակ լինելու է ջուր եւ դատարանում ջախջախվելու է։ Այնպես որ վախենալու ոչինչ չկա, պայքարը միջև վերջ գնալու է եւ միանշանակ մենք վստահ ենք, որ հաղթանակ է լինելու։ Եվ արդարությունը վերականգնվելու է։ Նարա ջան, ես պատրաստ եմ, թող իմ գլխին սարքեն, ինչ գործ ուզում են, որովհետև դուք լավ ասեք, դա սարքած գործ է, իսկ սարքած գործերը ջաղջախվելու են, նամանատ մենք գիտենք մեր երկրում այս իրավիճակը շատ չի շարունակվելու, եւ շուտով բոլոր պատասխանատուները կանգնելու են արդար դատարանի առջև։ Վայ ջան, գիտեմ, որ Սույն Պաշտոնյանը անդրադարձել է, դե անդրադարձել է, անձամբ է ուզում զբաղվել, թո զբաղվի, տեսնենք ինչ է անելու, ինչպես է զբաղվելու, իսկ այն, որ այդ ֆեյքի տակ, հա չգիտեմ, ֆեյքին տակ տարբեր մարդկանց անուններ են տալիս, իբր սա է, նա է, ես իհարկե մի գուցե ինքս ունենամ ենթադրություններ, բայց հարիր չեմ համարում դա բարձրաձայնել, եւ ասում եմ, որ ազգային անվտանգություն, զբաղվիր այդ հարցով, խփում են, հարվածում են ազգային անվտանգության հիմնական հենասյուներից մեկին, այս երեխեքին, այս մատաղ սերնդին, այս կրթության օջախին, սրբոց կրթության օջախին, Մաշտոցի դպրոցին, ազգային անվտանգություն, սատանաներ որսալու փոխարեն, զբաղվեք ազգային անվտանգության հիմքերը խաթարող այլանդակների եւ միգուցե գործակալական ցանցի բացահայտում։ Պահանջում եմ, պարզեք, ով է Ռեգինա Պրազյան անունով կոչված ոչնչությունը, ով ըստ էության պղծում է այս օջախը։ Իհարկե սցենարը նույնն է, որտեղ սցենարի հեղինակները նույնն են, բայց արդեն համբերության բաժակը լցված է, այդքան կորուստներից հետո, այսքան ծանր օրեր ապրելուց հետո, սա մեր ազգային դպրոցը, մեր մատաղ սերնդին փրկելու վերջին պայքարն է։ Միգուցե ուզենան այդ ֆեյքի միջոցով շեղեն Պաշտոնյայից, բայց դա հնարավոր չէ, Վահե ջան, որովհետև բոլորն էլ գիտենք Օտակի մարզում, դա այնքան արդեն տարածված է, եւ մենք էլ չենք թողելու, որ դա շեղվի, որովհետև այդ Պաշտոնյան եւ այդ Պաշտոնյաները, նրան նմանները բոլորը պատասխան են տալու արդար Հայաստանի, ազգային Հայաստանի դատարանի առջև։ Հա Աննա ջան, ֆեյքերին են քսի տվել եւ արդեն ըստ էության ամենաբարձր մակարդակով, եւ ասեմ ձեզ, որ սա նշանակում է, որ այս ամենը վերածվել է համապետական արդեն նշանակության, եւ այդ առումով նորից ուզում եմ կրկնել կոչս բոլոր դպրոցներին Կոտայքի մարզի։ Ես գիտեմ, որ Արամուսում է նման բան տեղի ունեցել, Արգելում է նման բան տեղի ունեցել, Վերին Պտղնիում է տես բան տեղի ունեցել, չգիտեմ, Չարենցավանում է տեղի ունեցել այն հայտնի հա իրադարձությունները։ Ես դիմում եմ բոլորին, ովքեր տուժել են այս անարդարությունից, ոտքի կայնեք, եկեք միասին, մի համուր բոլորս պայքարենք այս այլանդակության դեմ, եւ կրկնում եմ, մեր հաղթանակի բանաձևը միասնությունն է։ Ես անկեղծ ասած տեղեկացել եմ, որ նախարարը, ինչոր հա կրթության նախարարը անդրադարձ հարց է տվել եւ նա ասել է, որ տեղյակ չէ ստեյության, ինչ է կատարվում այս դպրոցում, ասենք զարմանալի է, էլի դպրոցի կոլեկտիվը, աշակերտական ազնակազմը, ծնողները ցույց են կազմակերպել ԿԳՄՍ շենքի դիմաց, հանդիպել են փոխնախարար Ժաննա Անդրեասյանի հետ, ով մեզ վստահեցրել է, որ կասի նախարարին, եւ այդ նախարարը ասում է, որ ինքը տեղյակ չէ այս ամեն ինչից, ձերքեն առնում մեզ, ժողովուրդ ձերքեն առնում մեզ բոլորիս,
ուսուցիչներից։ Գիտեք, այսպես խոսակցություններ եմ պատտվում, որ գիտեք, բա միևնույն է, դուք աշխատելու եք, ինչպես տեղի ունեցավ այն դպրոցում, այս դպրոցում, դուք էլ եք անելու եւ գալու եք, հետո փորձելու եք գտնել այս նոր տնօրենին 60,000 դրամի համար, հարգելի ուսուցիչներ, հարգելի ուսուցիչներ, ըստ էության ինչ է ստացվում, որ մեզ համարում են 60,000 դրամի համար, ինչ աշխատ 60,000 դրամ դրամանոց են համարում, ախր բերանաշի պատտվում ասել, այդ մարդիկ մեր մասին այդ պատկերացումը ունեն, լավ, ուրեմն մենք էս ամենը հանդուրժելու ենք, ոտքի կանգնի ուսուցիչ, վերջը, հերիք է, բավ է, բոլոր արժանապատիվ ուսուցիչներս, բոլոր հայ արժանապատիվ ուսուցիչներս, պատասխանատու ենք էս երեխեքի, այս սերունդի, այս հզոր տղաների եւ հզոր աղջիկների համար, այնպես որ եկեք արժանի լինենք մեր աշակերտներին, ու 60,000 դրամանոց մեր համբավը, որ նրանք ուզում են մեզ վերագրել, իրենց համբավը մեզ են ուզում վերագրել, ջարդենք դա ուսուցիչներ, ոտքի կանգնի հայ ուսուցիչ, բավ է, ժամանակն է արդեն։ Կոլո ջան, շնորհակալ եմ, եւ այո, վստահեցնում եմ, այս ամենը ավարտվելու է այս տղաների եւ աղջիկների, մեր աշակերտների հաղթանակով, եւ մենք ուսուցիչներս միջև վերջ այս արդար պայքարում մեր սաների ոչ միայն հետ ենք, այլև առաջնագծում ենք։ Հարգելիներս, անընդհատ եղեք կապի մեջ, խնդրում եմ կիսվեք, որովհետև հնարավոր է, որ լինեն զարգացումներ, ըստ էության նորից հայտնեք մեր հարգարժան, ի խոսքով հայտնեք ԳՄՍ նախարարի պաշտոնը զբաղեցնող մարդուն, որ Աբյոնի թիվ 1 դպրոցում նման իրադարձություններ են ընթանում, որի պաշարը քո անհիմն, հակասական, անհասկանալի եւ հովանավորչությամբ պայմանավորված նշանակումն է, եւ իմացիր, որ այստեղ դասապրոցեսը խաթարված է քո պաշարով, պարոն նախարար։ Եվս մի հարցի անդրադառնամ եւ վերջ։ Անընդհատ այդ ֆեյքերի մակարդակներով, անընդհատ որ փորձում են աստարներ տալ, թե սա է հովանավորում, նա է հովանավորում, Լիլիա Բայազյան ջան, Աբովյանի թիվ 1 դպրոցն է, որտեղ դասապրոցեսը խաթարված է նախարարի անհիմն հակասական անտրամաբանական հրամանով, որով նա նշանակել է ոմն 1-ին տնորեն, ով միանշանակ հովանավորչությամբ է եկել այս դպրոց, եւ կոլեկտիվը, աշակերտական անձնակազմը, ուսուցչական, ծնողական, բոլորը պատրաստ չեն եւ միամուր ասում են, որ չեն աշխատելու այս նորանշանակ քաղաքական նկատառումներով նշանակված տնորենի հետ։ Հիմա դառնամ այն ֆեյքային մակարդակով, նաեւ չեմ տարբեր մակարդակներով պատտվող այն ճղճիմ խոսակցություններին, այն փորձերին, թե իբր ինչ-որ, չգիտեմ, կողմնորոշում ունի, մեզ ուղղորդում են եւ այլն նման անհեթեթություններ։ Ուրեմն լսեք, այ փոքրիկներ, այս ամենը համազգային, համահայկական բնույթ ունի, եւ այստեղ տեղի ունեցող ամեն ինչին ուղղորդում եմ մեկ բան. աշակերտի շահը, ազգային դպրոցն ու կրթությունը եւ արդարության պայքարը։ Այդ ձեր ճղճիմ խոսակցությունների համար գոնե մեկ ապացույցուն եք։ Եթե դուք ունենայիք հիմա մեկ ապացույց, ապա ձեր բոլոր ֆեյքերով ու լրատվականներով հիմա պատտել էիք դա։ Որևէ մի ապացույց կա, որ այստեղ տեղի ունեցողը ուղղորդված է։ Բերեք գոնե մեկ ապա, գոնե մեկ բար։ Իսկ հակառակ մենք ունենք բազմաթիվ փաստեր եւ նաեւ նախադրյալներ կարծելու, որ սա հովանավորչություն է, կոռուպցիա է, երկե ունենք եւ բարձրաձայնել ենք, հրապարակայնացրել ենք ամբողջ Կոտայքի մարզի դպրոցների կառավարման խորհուրդները, լցված են այդ մեկ պաշտոնյայի բարեկամ ազգակիցներով, չգիտեմ, կուսակից ընկերներով, փաստորեն Կոտայքի մարզի բախտը բերել է, որ այդ մարդիկ կան, որտեղ աշկես մեր Կոտայքի մարզի մտավորական ներուժը իրանք են, եթե այդ ընտանիքը, գերդաստանը չլիներ, Կոտայքի մարզը մնալու էր անհույս։ Հա, այդ վիճակն է, Կոտայքցիներ մեր մոտ։ Միթե մենք սա հանդուրժելու ենք։
սա հարվածա մեր ինքնասիրությանը, մեր արժանապատվությանը, մեր ուսուցչի կոչմանը, բավ է, ոտքի կանգնի հայ ուսուցիչ, ոտքի կանգնիր և աշակերտներին օրինակ ծառայենք իրական կրթության, իրական արժե համակարգի, հակառակ պարագայում մենք այս ծերնդին արժանի չենք լինելու, ես այլևս այս երեխաների աշկերին դասասենյակում նայելու, որևէ բարոյական իրավունք չեմ ունենալու, ես չեմ կարող մտնել այս աշակերտների մոտ դասարանում և խոսել հայրենասիրությունից, արժանապատվությունից, գիտելիք ստանալու կարևորությունից, որովհետև ինձ ասելու են միանշանակ հետևյալը և ասում են արդեն, իսկ ինչներից է պետք սովորել ընկեր Փայտյան, երբ որ կարելի է դառնալ տնորեններ և այլ պաշտոններ, պաշտոնյաներ, խնամի ծանոթ, բարեկամ, հորքուր-մորքուր, բաժանաղաներ ձակների միջոցով։ Եվ ես ինչ պատասխան եմ, այն մարդկանց, ու մեջ նաև կան ուսուցիչներ, ովքեր ասում են, որ մեր իրական առաքելությունը կրթելն է, ես ասում այո, իրական առաքելությունը կրթելն է, բայց կրթել է զուտ, չոր նյութը տրամադրել է չէ, այս երեխաներին, երբ որ մենք սովորեցում ենք արդարություն, այս երեխաները պետք է տեսնեն այդ արդարությունը, երբ որ մենք իրենց ասում ենք սովորեք, որպեսի հասնեք հաջողությունների, նրանք պետք է տեսնեն, որ այս երկրում հաջողությունների միակ գրավականը դա գիտելիքն է և ոչ թե մորքուրի տղան, հորքուրի, բաժանաղի, կնոջ և այլ և այլ միջոցներով հասնել պաշտոնների, ասա է հիմա կատարվում և սա է իրական կրթությունը, այնպես որ կրկնում եմ, ոտքի հայ ուսուցիչ, բավ է, մատաղ սերնդին փրկենք այդ ոչնչություններից, Ռեգինա Պրազյա անուն կրողներից, ես կլինեմ անընդհատ կապի մեջ ու եթերում, որովհետև միանշանակ լինելու են զարգացումներ, հիմա այս իրավիճակն է, տեսնում եք դպրոց եկած աշակերտների թիվը այսքանն է, մանկավարժական կոլեկտիվը բնականաբար ներկա է եկել է դպրոց իր աշխատանքային ժամին, դասասենյակներում ընդհանրապես դաշտ չկա, իսկ նորանշանակ տնորենը, որը արդեն ի պաշտոն է, պատասխանատու է կրթական պրոցեսի համար, ուղղակի չկա, իր կաբինետում նստած է երևի, եթե այդ մարդուն իր կաբինետներ պետք, այդ կաբինետներ պետք եւ կնիքը, մենք առաջարկ ունենք, եկեք մի մեր համիամուր ուժերով մի կաբինետ սարքենք նրա համար, մի կնիք տանք նրան, իհարկե այս դպրոցի ցանկապարիսպից դուրս, թող գնա նստի այդտեղ իր կաբինետում եւ աշխատի, որովհետեւ նրա այս գործելավոճը վկայում է մի բան, նրան աշխատելու համար ընդհանրապես պետք է գրասենյակ եւ կնիք, նա չի աշխատելու այս աշակերտների և կոլեկտիվի հետ, իսկ տնորենը պետք է աշխատի առաջիներտին իրենց հետ, ինչպես եք տեսնում եք, մեր նախկին տնորենը մեր հետ, մեր կոլեկտիվում և մեզանից մեկը, շնորհակալ եմ, իմացեք, որ մեր կոլեկտիվը միասնական է, միամսա ընտանիք է, այստեղ մենք դպրոցի ներսում իրար հետ շփվել ենք ինչպես ընտանիք, կազմակերպել ենք ներառակայական դասընթացներ, ունեցել ենք տարբեր հետաքրքիր միջոցառումներ, կարող եք մտնել առաջին դպրոցի Facebook-յան էջ և տեսնել, թե ինչ հետաքրքիր դասեր են կազմակերպել, իդեպ տեղեկատվա հաղորդակցական տեխնոլոգիաների միջոցով, ինչը փաստում է, որ այս ուսուցիչները գերազանց են տիրապետում ՏՏ միջոցներին, ինչը չգիտեր նորանշանակ տնորենը և իր զարգացման ծրագրում նշել էր, որ ուսուցիչները չեն տիրապետում տեղեկատվա հաղորդակցական տեխնոլոգիաներին, սիրելիս, ընդհանրապես մտի Facebook-յան էջ դպրոցի և դու կհամոզվես, որ դու անտեղյակ ես և եկել ես այնտեղ, որտեղի մասին որևէ գաղափար չունես, մենք կլինենք կապի մեջ, ես անընդհատ կլինեմ անհրաժեշտության դեպքում ուղիղ եթերում, խնդրում եմ ձեզ կիսվել այս տեսա այս վիդյոն ուղարկել բոլոր լրատվականներին, ձեր ընկերներին, թող Հայաստանի Հանրապետությունում տեսնեն, որ պայքար է ընթանում դպրոցների ազատագրման հովանավորչությունից և ազգայնացման համար և հետևաբար բոլորը պետք է ոտքի կանգնեն, Հայաստանի Հանրապետության ուսուցիչներ, իմ սիրելի արժանապատիվ կոլեգաներ, ոտքի կանգնեք, բավ է և հերիք է, եղավ Արևիկ ջան, ես կողջունեմ ընկեր Բաբայանին ձեր անունից։
մեր պայքարը ընդանալու է միջև վերջ եւ մենք գիտենք որ մեր հաղթանակի բանաձևը դա Չարենցյան բանաձևն է եւ մենք մեր օրինակով օրինակ ենք հանդիսանալու ծառայելու թե ինչպես պետք է հասնել հաջողության միասնականության եւ կոչ ենք անում բոլորիդ միասնական եղեք վճռական եղեք հանուն Հայաստանի հանուն այս մատաղ փառահեղ սերնդի մեր պայքարը արդար է եւ մենք հաղթելու ենք վստահ ասնում եմ ձեզ խնդրում եմ կիսվեք եւ հետեւեք մեզ շնորհակալ եմ ասում եմ առայժմ որովհետեւ մենք լինելու ենք կապի մեջ շնորհակալ եմ Մարիամ ջան ձեզ նույնպես ողջունում ենք իմացեք որ ձեր դպրոցը արժանի է լինելու իր սաներին արցախյան պատերազմում իր ընկած հերոսներին եւ ընդհանրապես արժանի լինելու Նժդեհին, Չարենցին, Սևակին, Խաչատուր Աբովյանին, ում անունը կրում է դպրոցը եւ արժանի իր կոչմանը շարունակելու է միջև վերջ։ Ի հեճուկս բոլոր Պրազյանների, ի հեճուկս բոլոր Դրածոների, ի հեճուկս բոլոր նրանց ովքեր ուզում են քանդել մեր ազգային դպրոցի հիմքը։ Հաջողություն, առայժմ հաջողություն չեմ ասում, խնդրում եմ լինել ուշադիր, հետևել Էջին, կիսվել որքան հնարավոր է, որովհետև զարգացումները լինելու են եւ ես լինելու եմ ուղիղ եթերում։ Առայժմ շնորհակալ եմ ձեզ։